անձամ Նիկոլ Փաշինյանի սիմվոլիզմի ցուցաբերող արդյունք։ Ինքը իր ասպիսի ժամանակ ասաց, դե մեմերին պիտի հանդիպենք, սիմվոլիզմի տեսանկյունից մեմերին իմ համար լավ օր չէ, մեր ժողովրդի համար լավ օր չէ, եւ ապացուցեց մի քիչ ավելի ուշ, դե որոշվեց ոչ առցանց այլ իրականում հանդիպել։ Այսինքն նոյեմբերի 16-ի սահմանային կարգով մի կողմ դրեք ամենիջ գործընթաց, բանացող փաստաթուղթը եւ այլն եւ այլն, բայց փաստացի սիմվոլիզմից խուսափելու հերթական անգամ ներքաղաքական շահերը գերադասելու միջազգային հարաբերությունների ինչ վերաբերում է ձեր նշացին, ոչ ես չհամարում Ադրբեջանի ահագին քաղաքականության, որը ինչպես ասաց այդ վայրերության շատ ավելի շատ վարում է ուշի դիարման միջոցով իրության, հստակ պատերազմի ավարտից հետո, թե ադրբեջանական կողմերը բարձրացել են իր շահերը, ոչ խնդիրը, ցավոս է Հայաստանի Հանրապետության հիմնական բանակցողը, այնտեղ ինչ որ հավատեսություններ տեսնում, դրական հաստատներ տեսնում, ես ինձ չէի տեսնում, բայց ամենավերջին եկի հստակ դեպքերը ինձ պահանջում։ Պաստիցս նշել են ռազմական չայտարարություններ, որ պատրաստեն ուժողը։ Եվ մարդոտի առնվազան մի որ Փաշինյան լինի, որպես է Հայաստանի Հանրապետության սահմանները տեսնի, չտեսնի, որ Սնդիճը ամենամեղադրվածն է, որտեղից Չեխում ամենաարդարականներից մեկն է, ու գոնե այն տարածքը չհարաստի, պատճառներով եղանակային պատճառներով, գեներալից հետ ես ինչ չարեցի, եւ այլն, այդ ամեն ինչ ապսուրդ չարեցի։ Մարդը դրան չի դրել, մարդը ավելի շատ զբաղված է ուժերը ունել քաղաքական հարցերով, ասել դրան, իսկ ինչ մի ասած է, ես չեմ համարում, որ լուծումները ներքաղաքական ճգնաժամ լուծել են, այդ ճգնաժամ շարունակում են գոյություն ունենալ, ավելի ասել են քաղաքական ուժը, որ ես ներկայացնում միշտ դեմ եմ արտահայտել լուծումներին, որպես ներքաղաքական ճգնաժամի լուծման լոգիկ սահմանի, ինչպես ի վերջո այն չհասցրել պատասխան, բայց արդյունքը Thank you.